Մեսրոպատար թե լատինատար համացանցից օգտվողներին լայն հնարավորություն է տրվում ազատ ընտրության իրավունքով, ինչ լեզվով հաղորդակցվել, ում հետ եւ որ հարթակներում։ Այս հարցում եւս սահմանափակումներ չկան։ Հիմնականում անգլերեն տարերով եմ գրում, բայց թե մեկ-մեկ կարող են լինել մարդիկ, ասենք 10-8 գրենք անգլերեն։ Է, հայերեն տարերով, հայատար ավելի բանելի կարևոր մարդկանց իշխարպան, թե չէ սովորական խոսքերում դժվար էլի խոսալու ընթացքում դժվար էլի հայերեն գրեն։ Մեծ մասամբ համացանցի հաղորդակցության լեզուն անգլերենն է։ Մեր առօրյայում վաղուց արդեն անսովոր չէ լատինատար հայերենը, բայց եթե ոմանք գրագրության այդ տարբերակն են ընտրում, որովհետև այդպես են ցանկանում, ապա շատերի համար այլ ընտրանք չունենալու արդյունք է հայերենով չգրելը։ Ես հայատար չեմ գրում, որովհետև հեռախոսս թույլ չի տալիս, բայց Հայաստանում ենք ապրում, պետք է հայատար գրենք։ Այսպես քիչնպես տարեր կար, անհասկանալի է։ Իսկ որ բան հայերեն գրես, սա տարերը նորմալ է, հասկանալի է։ Այս պահին Facebook սոցիալական ցանցը համարվում է առավելագույն հետևորդ ունեցողներից մեկն աշխարհում։ Այստեղ առօրյա կենցաղային զրույցներից մինչև լուրջ քաղաքական թեմաներ են քննարկվում։ Սովորաբար Facebook-յան ակտիվ օգտատերերը նախընտրում են հայատար գրառումներ կատարել, սակայն դրանց արագորեն լրացնում են արդեն լատինատար այբուբենի տարերը մեկնաբանության տեսքով։ Հայատար ավելի հարմար չէ հայենք սախսել։ Ավելի բառերը ճիշտ ու հստակ կգրես, քանտե անգլերեն կամ ռուսերեն ինչ որ ծիծաղալի բառեր գրես։ Համացանցից օգտվում եմ չափավոր, հայերենը պարտադիր օգտագործում եմ, որովհետև այսօր հիմնականում երիտասարդությունը անգլերեն տարերն են օգտագործում եւ քրագիտությունն է կորչում այստեղ, հետ են վարժվում, մոռանում են ուղագրության մասին։ Հակառակ երևույթն էլ կա, հայատար անգլերենը եւս իդ չի մնում կիրառությունից, հայերենով օքեյը, պլիզն ու սորին, ոչնչով չեն զիջում լատինատարով գրված հայերեն բառերին։ Մասնագետների մի մեծ ու կարևոր խումբ կա, որ գրում է լատինատար, բայց ոչ թե հայերեն բառեր, այլ հենց օտար լեզվով են հաղորդակցվում։ ՏՏ ոլորտի մասնագետներն են հիմնականում անգլերենով հաղորդակցվում։ Ընդհանուր ծրագրավորման մեջ ավելի շատ օգտագործվում է անգլերենը, թե որպես շփման միջոց եւ թե որպես հենց որպես կոդերի մեջ օգտագործելու համար էլ։ ՏՏ ոլորտում հայերենի օգտագործումը շատ քիչ է, բայց մենք փորձենք, երբ որ ինչ որ հնարավորություն կա, ենթադրենք ինչ որ դոկումենտացիա ստեղծելու ու այդ դոկումենտացիան մենակ հայ ծրագրավորողները պետք է օգտվին, փորձենք այդ տիպի բաները հայերենով։ Ծրագրավորողների համակարգիչն անգամ հայերեն առանձին տարաշարժ ունի եւ սա համարում են օրինաչափ, բայց նաեւ խոստովանում են հաճախ է պետք լինում հայերենով հաղորդակցվել, հենց այստեղ էլ բախվում են շարահյուսական եւ ուղագրական խնդիրների։ Օրինակ, եթե հայկական կայքեր են, բնականաբար հայերենով եմ գրառումները կատարում, բայց եթե արտասահմանյան կայքեր են, նույն թեգուս սոցիալական կայքեր, թեգուս ինչ-որ բլոգեր, ինֆորմացիոն, այդ դեպքում բնականաբար արդեն անգլերենով։ Անկախ ամեն ինչից պետք չէ սпасել հատուկ օրերի, որ այսօր կամ վաղը սոցցանցերում հայերեն գրենք։ Դա պետք է լինի մեր միակ եւ հիմնական ձեռագիրը, քանզի Հայաստանի Հանրապետությունում պետական լեզուն հայերենն է։ Կիմայաշատյան, Կարապետ Արաքելյան, Օրագից։